Իմ տեղեկությունով դու ամիսներ առաջ ամուսնացել ես ու դա գաղտնի է սպահել։ Երբևիցե այսքան երջանիկ չեմ եղել։ Մեկ տարի կլինի, որ միասին ենք, հասկացա, որ հենց ինքնա ում հետ ես ուզում եմ իմ կյանքը կապեմ ու չեմ սխալվել։ Ինքը իմ համար է եկել Հայաստան։ Արդյոք սա նշանակում է, որ դու ևս պատրաստվում ես տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ուժեղ երևում եմ, բայց վախենում եմ ես ինձ այնտեղ չգտնեմ։ Հիմա մտածում ես մայրանալու մասին։ Մտածում եմ, բայց դեռ պատրաստ չեմ, որպես ինձ մայր չեմ պատկերացնում։ Չարաշահում էր ֆիլերները, դրա զոհն էի դարձելու, շատ վատ ներարկումներով ամբողջ դեմքս փչացրել էին շուրթերս։ Ֆիլերների չեզոքացումը հեշտ տրվեց քեզ։ Այո, անկեղծ ասած, դա իմ ցավոտ մասն է, շուրթերիցս հեռացրեցի ֆիլերը անճանաչելիորեն, ուռել էր, ինչ որ տգեղ տեսք էի ստացել։ 15 տարեկանից ես ինքս աշխատելով, այդ 5000 դրամը ինձ համար ինքան բան էր, ինքան էի ուրախանում, որ ես կարողանում էի իմ գումարը հայթայթել։ Անգամ զանգել եմ Դիանա Գրիգորյանին, ասել եմ, ես էլ չեմ դիմանում։ Աղոթում է, ասում է, հանկարծ պապաս կամ աղբերս չտենան։ Սկզնական շրջանում հայրիկիցս ու եղբայրիցս թաքուն էի գնում նկարահանման։ Ես ավելի շատ տղա ընկերներ եմ ունեցել, քան աղջիկ ընկերուհիներ, բայց հիմա էլ տղաների հետ ճիշտ է չեմ շփվում։ Իմ ամուսինն է ինձ համընկերը, համընկերուհի, ամեն ինչը։ Լուքընդ ֆեյսում այսօր դերասանուհի Եվա Բաղդասարյանն է։ Ողջույն Եվա։ Ողջույն Ամանա ջան։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Լավ։ Եվա, մինչև հարցազրույցը սկսել եմ, մենք խոսում էինք հենց այն մասին, որ շատերը քեզ կո բացական կերպարներով են անցալում։ Հետաքրքիր է, դա քեզ խանգարում է, որովհետև շատ դեպքերում մարդկանց առօրյան ինչ-որ արմով փչացնում է, հա, այդ բացական արձագանքները։ Դե բնական է, որ մարդիկ ավելի շատ մարդուն վերանայում են որպես իր կերտած կերպարով, ոչ թե որպես իր անհատական անձ։ Շատ են եղել մեկնաբանություններում, որ կարդացել եմ, դե բացասական, որ խաղումա, ոնց կա, տենց էլ ինքն է, էլի դժվար մարդ սենց բնական կարողանար բացասական կերպար խաղալ, բայց որ արդեն էկրանից դուրս ինձ ճանաչում են, արդեն հասկանում են, որ ես ընդհանրապես կապ չունեմ իմ կերտած կերպարների հետ։ Իմ տրամադրության վրա չեմ կարա ասեմ, որ ընդհանրապես չի ազդում։ Միշտ անտեսել եմ, բայց եղել է դեպք, որ մտնեմ կոմենտարիաները կարդամ ու վատ մեկնաբանություններ են եղել, շատ ծանր եմ տարել։ Եղել է, որ անգամ զանգել եմ Դիանա Գրիգորյանին, ասել եմ, ես էլ չեմ դիմանում, ինչքան վատ բաներ են գրում կերպարի հետ կապված։ Ու Դիանան ինձ միշտ ասել է, ասել է, Եվա, ուշադրություն մի դարձ, ուրեմն դու այնքան լավ ես խաղում, որ մարդիկ հավատում են քեզ։ Բայց հիմա փորձում եմ ավելի թեթև տանել։ Եվա, դու կարծեմ 18 տարեկան էիր, երբ սկսեցիր քո գործունեությունը, ու այդ ժամանակվանից արդեն միշտ հանրային ուշադրության կենտրոնում ես եղել, քեզ հետ կապված տարբեր հարցեր միշտ հայտնվել են քննարկման կենտրոնում, դա քեզ վրա ինչպես հանրադարձել։ Ճիշտ, արդեն 12 տարի կլինի, որ ես հեռուստաէկրաններին եմ ու միշտ քննարկման ոնց որ կենտրոնում լինեմ, թե ինչ արեցի, ինչ հակա, ուր գնացի, արդեն սովորել եմ այդ ամեն ինչին։ Հիմնականում առօրյայում փորձում եմ չնկատեմ մարդկանց ուշադրությունը, մարդկանց հայացքները, թե ինչ կմտածեն, թե ոնց կնայեն, ոնց կարձագանքեն, չեմ նայում։ Լինում եմ պահեր, որ դա քեզ խանգարի։ Հիմնականում ավելի շատ խանգարում է, որ ես մարդկանց մոտ ներկայանամ այնպիսին, ինչպիսին, որ ես կամ։ Դե քանի որ դերասանուհի եմ, պետք է լինեմ միշտ խնամված, բայց ես մեկ-մեկ ուզում եմ նենց դուրս գամ, դուրս, որ լինեմ ոնց որ ես եմ, օրինակ առանց մեյքափի, առանց ինչ-որ պատրաստված հագուստներով, ոնց որ ներկայանում ենք TV-ներում, միայն դա է խանգարում։ Իսկ ինչ կլինի, եթե լինես այնպիսին, ինչպիսին կաս հենց առօրյայում։ Հիմնականում ոնց որ ներկայանում ենք Instagram-ում, ոնց որ նկարահանվում ենք հեռուստասերիալներում, ուզում ենք ներկայանանք այնպիսին, ինչպիսին, որ ներկայանում ենք այնտեղ, բայց առօրյա կյանքում լինում է, որ օրինակ դուրս եմ գալիս, դուրս քայլելու ու լինում է, որ ընդհանրապես ֆորմայի մեջ չեմ լինում, մոտիկանում են ինձ, «Վա Եվա ջան», խոսում են հետս, իմ մտերիմները ինձ հարցում են, ասում են, «Լավ, սենց առանց շպարի, առանց դիմահարդ, ինչ որ կոսմետիկ միջոցների ո՞նց են քեզ ճանաչում»։ Այդքան տարբեր ես լինում։ Դե հիմնականում, հա, դες խոսում ես Instagram-ի եւ իրականության տարբեր
հարաբերության մասին, առհասարակ սոցիալական մեդիան մեզ հնարավորություն է տալիս երկրորդ իրականություն ստեղծելու։ Նույնիսկ այդ ֆիլտրերը, հա, որոնցով նկարվում են մարդիկ, երբեմն հետո չես կարողանում ընկալել քո իրական դեմքը։ Արդյոք քեզ մոտ էլ է այդ երկրորդ իրականությունը ստեղծվում Instagram-ում։ Չէ, չէ, հիմնականում դրանք չեն խնդիրը, ֆիլտրերի կամ ֆոտոշոպների հետ կապված։ Հիմնականում բեմական ավելի շատ դիմահարդարումների մասին է խոսքը։ Օրինակ, հենց հիմա այս կերպարով ես որ նկարվում եմ, ներկայանում եմ, ու վաղը ես կարող եմ լինել ընդհանուր առմամբ տանից դուրս գալուց միած այսպես մազերիս կոսարած ու չհարդարված ու լինեմ շատ հասարակ հագուստով։ Իսկ դու քեզ ինչպեսին ես ավելի շատ սիրում։ Ես ինձ ավելի շատ սիրում եմ հասարակ։ Տարիների ընթացքում քո արտաքինը մի շարք փոփոխություններ գրեց։ Ես հիշում եմ մի ժամանակահատված, երբ դու նույնիսկ չարաշահում էիր ֆիլերները, մի շարք կոսմետիկ միջամտություններ էիր անում, եւ եկավ ժամանակահատված, երբ որոշեցիր, որ որոշակիորեն կհրաժարվես այդ միջամտություններից։ Ինչը պատճառ դարձավ, որ հրաժարվես։ Ես թվում եմ կյանքի ամենաճիշտ որոշումն էր դա, հրաժարվել արհեստական միջամտություններից, դա կլինի շուրթերի ֆիլեր, այտոսկրերի։ Մի ժամանակ կարելի ասել դրա զոհն էի դարձելու, շատ վատ ներարկումներով ամբողջ դեմքս փչացրել էի շուրթերս, որ անգամ ես հիմա նայում եմ, որ մի 3-4 տարի առաջ ոնց էի նկարահանվել հեռուստասերիալում, անգամ ամաչում եմ, ասում եմ, լավ, ես ոնց կարող էի ներկայանալ հեռուստադիտողին այսպիսի արտաքինով, քանի որ չափն անցել էի շատ այն մեջ շուրթերս, այտոսկրերս։ Հրաժարվեցի այդ ամեն ինչից ու հիմա ամբողջովին բնական կերպի մեջ եմ։ Ինչ միջամտություններ էիր արել այն ժամանակ, շուրթեր, այտոսկրեր, ուրիշ։ Ֆիլերներ են միայն եղել, պլաստիկ ոչ մի միջամտություններ չեմ արել, միայն դրանք։ Բոտոքս, որը հիմա էլ կարծես թե կա։ Բոտոքսը հիմնականում միայն բոտոքս, այն էլ միջհոնքային հատվածում, բայց ոչ թե նրա համար, որ ամբողջովին դեմքս փոփոխվի, ուղղակի միմիկական այդ կնճիրները չեմ սիրում։ Ֆիլերների չեզոքացումը հեշտ տրվեց քեզ, որովհետև կարծիք կա, որ ամեն դեպքում դեմքը որոշակիորեն ձևափոխված է մնում այդ ամենից հետո։ Ой, անկեղծ ասած, դա իմ, ասենց ասած, ցավոտ մասն է, որովհետև վերջին անգամ, որ շուրթերիցս հեռացրեցի ֆիլերը, անճանաչելիորեն ուրել էր, ինչ որ տգեղ տեսք էի ստացել, բայց մի քանի օրվա ընթացքում դա էլ եկավ իր տեսքին, բայց այլ ինձ խոսք եմ տվել, որ երբեք չեմ օգտվի այդ միջամտություններից։ Եվա, բայց ես ուզում եմ խոսենք այս ամեն ինչի հոգեբանական կողմի մասին։ Ինչու որոշեցիր գնալ փոփոխությունների և ինչը պատճառ դարձավ, որ հրաժարվես այդ փոփոխություններից։ Ուզում էի ավելի արտահայտիչ շուրթեր ունենալ, այտոսկրեր, ոնց որ ասած մոդայի հետևից է ընկել, բայց չէի մտածում, որ այդ ամեն ինչը միայն ինձ վնասում է, որովհետև կա ժամանակ, որ այդ ֆիլերները դեֆորմացվում են ու հիմնականում երկար չեն պահվում։ Դու այն ժամանակ կոմպլեքսներ ունեիր, որոնցից փորձում էիր ազատվել արտաքին միջամտությունների միջոցով։ Չէ, կոմպլեքսներ բացարձակ չեմ ունեցել։ Ամեն դեպքում քո արտաքինի մեջ քեզ ինչ-որ մի բան դուր չի գալիս, չէ՞, որ որոշում ես փոխել։ Այսինքն, եթե ոչ կոմպլեքսներ, ապա ի՞նչ ներքես դրթում, որ ուզում էիր փոփոխված ինչ-որ բան ունենալ։ Ուղղակի ուզացել էի ունենալ արտահայտիչ շուրթեր, բայց ոնց որ գնում ես կոսմետոլոգի մոտ, ասում ես, ես մի փոքր ուզում եմ, որ իմ շուրթերը արտահայտիչ լինեն, սարքում են շատ մեծ չափսերի շուրթեր։ Իսկ այն этаպը, երբ որոշեցիր, որ պիտի հրաժարվես, նորից միայն արտաքին հանգամանքներն էին, թե դու հոգեբանորեն քեզ հետ եկար որոշակի ներդաշնակության, որ ուզում ես քեզ տեսնել այնպիսին, ինչպիսին կաս, ինչպիսին եղել ես։ Սկզբում կարծիքներն էին իմ մտերիմների, որ ինձ անդադար ասում էին. «Այսինչ ես արել դեմքդ, գեշացել ես, տգեղ ես»։ Չէի հավատում, ես մտածում էի, որ ես տենց սիրում եմ, բայց հետո ինքս, որ արդեն գիտակից տարիքին ես հասնում, հասկանում ես, որ դա քեզ պետք չի։ Դա միայն քեզ գեշացնում է, պետք է դու
վայելես, ունենաս այն, ինչ որ քեզ Աստված տվել է։ Որպեսզի գաս դրան, անցնում ես մի этап, երբ ընդունում ես ինքդ քեզ այնպիսին, ինչպիսին կաս։ Ես ուզում եմ այդ մասին խոսենք, որովհետև դա միայն արտաքին խնդիր չէ։ Եթե նույնիսկ դու ինձ հիմա փորձես համոզել, որ դա միայն արտաքին փոփոխության շրջան է, ես հազիվ թե քեզ հավատամ, որովհետև այդ ինքդ քեզ ընդունելու փուլը առաջին հերթին ներսից է գալիս։ Ինձ թվում է դա տարիքի հետ կապված հոգեբանական խնդիրներ են եղել այն ժամանակ, որ ուզեցել եմ միշտ աչքի ընկնեմ, բայց հետո հասկացել եմ, որ չէ, ես գեղեցիկ եմ եղել առաջ ավելի, քան այդ միջամտություններով։ Ու հիմա էլ, որ ես նայում եմ իմ նախկին նկարները, որ ոչ մի միջամտություններ առաջ չեմ եղել, ասում եմ, լավ, ի՞նչն էր ինձ դրդում դրան գնալ։ Ոչինչ, շուրթերս բարակ են եղել, դրանով էլ ես գեղեցիկ, ոչինչ չի փոխում։ Իսկ հիմա քեզ գեղեցիկ ընկալում ես, թե լինում են պահեր, երբ ինչ-որ կոմպլեքսներ առաջ կան։ Գեղեցիկ չի ասի գեղեցիկ, բայց խնամված ես ինձ համարում եմ։ Ինքնավստահություն ունեմ, բայց չափից շատ ինքնավստահ չեմ ինձանով։ Եվա, դու հիմա խոսում ես, ու ես տեսնում եմ, թե տարիները ինչպես են անդրադարձել քեզ վրա, որովհետև եթե այս նույն հարցերին պատասխանեիր մի քանի տարի առաջ, շատ տարբեր կլինեին պատասխաններդ։ Իհարկե բնական է, հա, որ տարիների հետ մենք փոխվում ենք, բայց քեզ մոտ այդ փոփոխությունները շատ ավելի կտրուկ ու տեսանելի են։ Ինչ ճանապարհ անցար այդ մտածելակերպի փոփոխությունը գրելու համար։ Որ կողքիդ արդեն հայտնվում է այն անձնավորությունը, որ արդեն դու չես որոշում, ես ինքս եմ որոշում իմ կյանքը, բայց արդեն կարծիք ես հարցնում, թե ինչ անես, արդեն ինչ-որ միջամտություն կամ մի բան անելու համար հարցնում ես արդեն կողակցիդ, արդյոք արժի թա, թե ոչ։ Կողքիդ հայտնվում է այնպիսի մարդ, ում համար դու ամենակեղեցիկն ես, ում կարծիքը հաշվի ես առնում, երևի թե։ Իդեպ կողակցիդ մասին, հիմա շատերը քեզ տեսնում են սիրելիի ուղեկցությամբ ու նկատում են, որ միայնակ չես, բայց իմ տեղեկությունով ոչ թե պարզապես միայնակ չես, այլ դու ամիսներ առաջ ամուսնացել ես ու դա գաղտնի ես պահել։ Ինձ թվում է հենց այն բացառիկ հաղորդաշարն է, որ ես կարող եմ ասել, որ այո, իմ կյանքում հայտնվել է այն մարդը, ում հետ ես կյանքս արդեն կապել եմ, ամուսնացել եմ։ Եվա, ինչպես կարողացար ամիսներ շարունակ գաղտնի պահել, որ ամուսնացել ես, եւ ինչու։ Արդեն 1 տարի կլինի, որ միասին ենք, օրինական հարաբերությունների մեջ ենք, շատ դժվարությամբ կարողացա գաղտնի պահել։ Հիմնականում չեմ սիրում, որ իմ անձնականը լինում է հանրության քննարկման առարկա։ Իմ կողակիցն էլ չի սիրում, որ անթադ ինքը ուշադրության կենտրոնում է լինում։ Հետաքրքիր է, որ նախկինում մամուլում հայտնվում էին հանորություններ քո անձնական կյանքի մասին, դու ինքդ խոսում էիր այդ մասին, ու նախկինում այդպես չէր զգուշանում քո անձնական կյանքը հանրային դարձնելուց, բայց երբ ամեն ինչ օրինական դարձավ, երբ կողքիդ հայտնվեց այն տղամարդը, որի հետ ամուսնացար, որոշեցիր, որ ոչ, ոչ ոք այդ մասին չի իմանա։ Երևի ավելի շատ վախենում եմ աչքով տալ այդ ամեն ինչին, ավելի շատ վախենում եմ չար աչքերից, ավելի շատ սովորել եմ իմ անձնական կյանքը ընդհանուր իմ առօրյան ավելի շատ գաղտնի պահել, չցուցադրել բոլորին, որովհետև միշտ եղել է ինչ-որ նոր բան է եղել իմ կյանքում, ինչ-որ, չգիտեմ, միշտ բարձրաձայնել եմ, միշտ ցույց եմ տվել ու վատը անդրադարձել, դրա համար այս անգամ որոշեցի իմ անձնական կյանքը պահեմ իմ համար։ Երջանիկ ես հիմա։ Շատ երջանիկ եմ ու երբևիցե այսքան երջանիկ չեմ եղել։ Ու բոլոր աղջիկներին եմ ցանկանում իրենց կողակցին գտնեմ, որ երջանիկ լինեն։ Ես գիտեմ, որ դու չես ուզում բացահայտել, թե ով է սիրելիդ, բայց ամեն դեպքում նաև գիտեմ, որ Հայաստանից չէ, Ամերիկայից է։ Արդյոք սա նշանակում է, որ դու եւս պատրաստվում ես տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Իմ սիրելին արդեն երկար տարիներ է ապրում է Ամերիկայում, ինքը իմ համար է եկել Հայաստան, դե հա, պետք է իր հետ տեղափոխվեմ այնտեղ, որովհետև իր աշխատանքը, իր ընտանիքը այնտեղ է ապրում։ Ինչով է զբաղվում ինքը։ Ինքը մասնագիտությամբ իրավաբան է, հիմա այստեղ չի աշխատում։ Երբ եք պատրաստվում մեկնել։ Թղթերը դիմել ենք դեսպանատուն, երբ որ կան արդեն պատասխանները, իր հետ կմեկնեմ, բայց չեմ ուզում գնամ։ Հենց դա էի ուզում հասկանալ, դու ունեցել ես այդ ամերիկյան երազանք ասվածը։ Երազանք չէի ասի, ես հակուզենայի, ենտեղ լինեի, զբոսնեի, բայց
ապրելու ակնկալիքով չէ, որովհետև ես այստեղ ունեմ իմ աշխատանքը, իմ ընտանիքի անդամները, իմ ընկերները, ինձ համար շատ դժվար կլինի Հայաստանից հեռու ապրել։ Մի երկրում, որտեղ ես երբեք չեմ եղել, ու պետք է ամեն ինչ զրոյից սկսեմ։ Եվա, հեռավորության վրա հետաքրքիր է, հա, ձեր շփումը ինչպես ձևավորվեց, արդյոք վիրտուալ տիրույթում ծանոթությունը եղավ, տեղափոխվեց իրական կյանք, թե այլ պատմություն է եղել։ Ծանոթացել ենք մեր ընդհանուր ընկերների շրջապատում, սկզբում շատ ընկերական։ Հետո ինքը էլի մեկնեց նահանգներ ու սկսեցինք գրվել իրար հետ։ Բայց չէի ուզում, ոնց որ ասած, ինչ որ ընթացք ունենար։ Հետո շփվելուց հետո հասկացա, որ հենց ինքնա ում հետ ես ուզում եմ իմ կյանքը կապեմ ու չեմ սխալվել։ Ձեր տարիքային տարբերությունը որքան է։ Շատ չէ, 5 տարվա տարբերություն։ Հետաքրքիր է, արդեն ամուսնական կյանքը ինչպես տրվեց ձեզ, որովհետև շատ դեպքերում զույգը այսպես մեծ ոգևորությամբ մտնում է ամուսնական կյանք, բայց արդեն համատեղ կյանքը այնքան էլ հարթ ու հեշտ չի ստացվում։ Մեզ մոտ դա շատ կտրուկ եղավ, մենք քիչ ընկերություն արեցինք ու միանգամից արդեն ամուսնացանք։ Չգիտեմ, ինձ թվում է երևի զույգերից են գալիս, ինչ ոնց որ հասկանան իրար, մենք ավելի շատ շուտ հասկացանք իրար, շուտ ընկանք առօրյայի մեջ, ինձ թվում է դա չխանգարեց ամուսնական կյանքը զույգերին, լինում են, չէ՞, որ ընկերություն անելուց ավելի լավ են իրար հասկանում, հետո ամուսնանում են, առօրյան այդ հոգսերը, ամեն ինչ խանգարում է իրենց, բայց դրանք մեզ ավելի ամրապնդեց։ Դու հարսանիք չունեցար։ Մենք որոշեցինք հարսանիքի փոխարեն, դա եղել է եկեղեցի, մենք եկեղեցով ամուսնացել ենք, զաքս, իսկ այդ մեծ ճոխ տոնախմբության փոխարեն մենք որոշեցինք ուղևորվենք մեր երազանքների երկիր Բրազիլիա, ոնց էլ արեցինք։ Ամեն դեպքում եկեղեցի այդ հարցի զգեստով գնացիր, թե դա քեզ համար երազանք կամ ցանկություն չէր։ Եկեղեցի հարցի, բայց շատ նուրբ ու հասարակ զգեստով իհարկե մտանք, Աստծո օրհնությունը ստացանք ու եղել է տենց ճոխ, ինչ որ մի բան չեն կարել։ Մեզ լուսանկարներ կտրամադրես այդ օրվանից։ Այդ օրվանից նկար ունեմ ես իմ համացանցում, ուղղակի ոչ մեկ չգիտեն, որ այդ օրվա իմ հարսանիքի նկարն է։ Տեսնում եք, եթե ցանկանում են անձնական կյանքը գաղտնի պահել, ինչպես են կարողանում անել դա։ Սինեք ասում եմ։ Արթուր, երևի թե ամենահաճելի անակնկալներ, որը կարող էր լինել։ Անսպասելի, որովհետև միշտ առավոտյան շուտ արթնանում դեռ քնածա ճուտիկը, ժամը 6-ից կես տանից դուրս եմ գալիս ու երեկոյան էլի ուշ գալիս եմ տուն, դա մոտավորապես երեկոյան 11-ի սահմաններում է լինում, ստիպված խեղճին արթնացնում եմ, որ մի քիչ սիրեմ, աչուկները բացում ա ու էլի քնում ա։ Իսկ սենց ամենալավ անակնկալներ։ Մեր համագործակցության ընթացքում արդեն հասցրել ենք հասկանալ, թե ինչքան սիրելի է աշխատանքը, բայց արդյոք այս էտապում կյանքի լինում են պահեր, երբ ուզում եք ուղղակի թողնել աշխատանքը եւ գնալ տուն։ Ամեն վարկյան դրա մասին եմ մտածում, որ ոչ մի վարկյան բաց չթողնեմ, այնքան օպերատիվ աշխատենք, որ հասցնեմ մի քիչ շուտ գնամ տուն, որ վայելեմ։ Իրոք փոքրիկի հետ այլ զգացումներ է մոտս արթնացել, այլ էմոցիաներ է, անբացատրելի ու միչև ծնող չես դառնում, չես շոշափում, զգում, համբուրում, չես կարող երբեք զգալ ես աճույքը։ Փոքրիկը դեռ 11 օրական է, բայց գիտեմ, որ արդեն որոշել եք, որ պետք է բժշկուհի դառնա։ Համիանշանակ։ Բժշկուհի դառնա, զուգահեռ իմանալով դաշնամուր նվագել։ Ելենի մասնագիտությունը չենք մոռանում։ Միանշանակ ոչ։ Իսկ եթե հանկարծ ինքը չցանկանա։ Եթե ինքը կատեգորիկ դեմ լինի, բայց ես իրան այնպես կհարմարացնեմ ես ամեն ինչը սովորացնեմ, ճիշտ դեմ չի լինի, ինքն է ընտրելու ինչ որ կցանկանա։ Միանշանակ Ադրիանն
ինչ ուզին այդ մասնագիտությամբ աշխատի, հա։ Ընդամենը ցանկություն, որ այն ինչ որ ես տիրապետում եմ, փոխանցեմ իրեն։ Շնորհակալ եմ շատ, որովհետև այսօր հնարավորություն ունեցանք մի փոքր այլ տեսանկյունից ճանաչելու բժիշկ Արթուր Սարգսյանին։ Ձեզ եմ շնորհակալ ձեր այցի համար, միշտ ձեր հետ պոզիտիվ ու դրական եք բերում, ոնց որ այսօր իմ ճուտիկը ինձ հատուկ եկել է ինձ ուրախացնի ու միասին տեսանք ես հրաշք պահում։ Պալտոյով գնում եք վիրահատության։ Չէ, Ամալա ջան, գնում Վարշավայի, հետո նոր վերադառնամ վիրահատության։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Այ այսպեսի գրաֆիկ ունի բժիշկ Արթուր Սարգսյանը։ Դե հաջողություն։ Հաջողություն։ Եվա, քանի որ սիրելի կյանքն ու գործունեությունը Ամերիկայում է, դուք մայիսին եք ամուսնացել, հավանաբար շատ երկար Հայաստանում մնալ չի կարող։ Ամեն դեպքում այս ընթացքում անդադար միասին եք եղել, թե ժամանակ առ ժամանակ մեկնում է եւ ժամանակ առ ժամանակ մնում ես մենակ։ Քանի որ իմ ամուսնու գործերը այնտեղ են, ժամանակ առ ժամանակ մեկնում է, մեկ ամիս, երկու ամիս ու հետ է գալիս։ Բայց այդ ընթացքում շատ եմ կարոտում, բայց վերադառնում է։ Փոքրիկ բաժանումներն ինչպես են անդրադառնում հարաբերությունների վրա։ Ինձ թվում է ավելի ամրապնդում հարաբերությունները, ավելի շատ կարոտում ես, այդ էլ ա պետք լինում։ Սկսվում է նոր կյանք, ինչպես ինքդ էլ նշեցիր, հետաքրքիր է ինչպես ես պատկերացնում քո գործունեությունը ու օրինակ ամուսնությունից հետո քո գործունեությունը որևէ կերպ չտուժեց, հա, մենք քեզ տեսնում ենք նույն ակտիվությամբ, արդյոք տեղափոխվելուց հետո եւս ակնկալում ես, որ արդեն Ամերիկայի հայկական նախագծերում կներգրավվես։ Հուսանք, կդիմեմ անպայման, շատ կուզենամ շարունակեմ, բայց դրա հետ մեկտեղ հիմա նոր բիզնես ենք հիմնել ես ու ամուսինս, տեսնենք ոնց դա առաջընթաց կունենա։ Քո բիզնեսին դեռ կանրադառնանք, բայց ինձ այս պահին ավելի շատ հետաքրքիր է քո դերասանական գործունեությունը։ Նախ ինչպես է ամուսինդ վերաբերվում դերասանական գործունեությանդ, որովհետև միշտ չէ, հա, որ տղամարդիկ այս ոլորտում գործունեություն ծավալելուն այսպես լավ են վերաբերվում։ Ես միշտ վախեցել եմ, ասել եմ, լավ, ով պետք է լինի իմ կողակիցը, որ համ իմ բնավորության հետ համակերպվի, համ իմ մասնագիտության հետ, որովհետև շատ ծանր է մեր գրաֆիկը, հնարավոր է մինչև ժամը գիշերվա 2-ը մենք նկարահանման լինենք, ու ամեն տղա չի, որ կհամակերպվի այդ մտքին, բայց իմ վախտը այդ հարցում են շատ վերել, որովհետև ինքը շատ հասկացող ամբրնող այդ ամեն ինչը, ու չի ուզում, որ ես հետ մնամ այդ ամեն ինչից, չնկարահանվեմ։ Ճիշտ է, լինում են պահեր, որ նեղվում է, ասում է, լավ, ինչքան կարա սենց շարունակվի, մինչև նկարահանումները սենց ուշ լինեն, բայց ամեն հարցով իմ կողքին այնձ օգնում է ինձ։ Դու ինքդ մասնագիտության մեջ որոշակի սահմանափակումների գնացել ես հիմա, որովհետև դերասանի մասնագիտություն, համբույրի տեսարաններ, բաց տեսարաններ, որոնցից դու նախկինում չես խուսափել, հիմա այդ ամեն ինչի ինչպես է կարգավորվում քո կյանքում։ Միանշանակ փոխվել է ինձ մոտ ամեն ինչ։ Նախկինում կնկարահանվեի, բաց տեսարաններ չասեմ, բայց ավելի համարձակ տեսարաններում կնկարահանվեի, բայց հիմա ավելի շատ ծահմաններ կան, թեկուզ այս հեռուստասերիալը, որ ես նկարահանվեցի, ես ասացի, որ ես արդեն ընտանիք եմ կազմել, ամուսնացել եմ, չեմ կարող ինչ-որ համբույրի, բաց տեսարաններում նկարահանվեմ, ու փառք Աստծո համակերպեցին դրա հետ։ Ինչպիսին ես հիմա պատկերացնում քո կյանքի մոդելը։ Ես գործնեության մասով ամեն դեպքում հասկացանք, հա, որ ենթադրում ես, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում էլ կզբաղվես դերասանական գործունեությամբ, բայց նոր կյանք, տեղափոխություն, նոր միջավայր, որքանով է դա քեզ հետաքրքրում, ինչ ակնկալիքներ ունես։ Իմ ամենօրյա այդ ստրեսների պատճառնա, թե ես ոնց եմ պատկերացնում իմ ապագան օտար երկրում։ Ես չգիտեմ հետագայում ինչ կլինի, հնարավոր է հասնեմ այնտեղ ու հասկանամ, որ իմը չի, այնտեղ ես չեմ կարողանում ոչ ապրել, ոչ գործունեություն ծավալել, ու քննարկել ենք այդ թեմայով ամուսնուս հետ, ասեց, եթե կուզենաս, եթե քեզ այստեղ լավ չես գա, կարող ենք գալ, գնալ անընդհատ Հայաստան, Հայաստանում գործունեություն ծավալել ուրիշ, թեկուզ եւ հեռուստասերիալներում նկարահանվես, բայց դա էլի դժվար կլինի, որովհետեւ էլի եմ նշում, որ իր գործունեությունը այնտեղ է, իր գործերը ես էլ այստեղ, քիչ այդ հարցով ավելի
դժվար է։ Անդա դժվարություն է, ես խոսում կարծես արդեն տրամադրվել ես, որ շատ բարդ է լինելու։ Չունես նաև այդ դրական կետը, որ նոր երկիր, նոր հնարավորություններ։ Չգիտեմ, շատ եմ վախենում։ Ես ուժեղ երևում եմ, բայց վախենում եմ, ես ինձ այնտեղ չգտնեմ։ Արդեն այստեղ քիչ թե շատ վայելում ես քո հերոստատիտողների, քո ընկերների սերը, իսկ այնտեղ դու գնում ես ու դառնում ես մի այնպիսի մարդ, որ ոնց որ ասած, նոր ծնվես, ոչ մի բան չունի ու պետք է զրոյից սկսես։ Իսկ ես այդ զրոյից սկսելը շատ եմ վախենում։ Երբ տարիներ առաջ զրոյից սկսում էիր, քեզ շատ բարդ տրվեց քո ճանապարհը։ Շատ, 12 տարի կլինի, որ արդեն այս ասպարեզում եմ ու շատ դժվար ճանապարհով եմ անցել, համ ուզում էի ուսում ստանալ, համ աշխատանք ունենալ, համ որ կախում չունենայի իմ ծնողներից, որովհետև ես 15 տարեկանից կախում չեմ ունեցել իմ ծնողներից, իմ հագուստի գումարը ես եմ վաստակել, ես եմ աշխատել։ Չէի պատկերացնում կյանքում, որ կհասնեմ, հիմա չեմ ասում, որ հասել եմ իմ ուզած կետին, բայց որ կունենամ այն, ինչ հիմա ունեմ, ինչին հիմա հասել եմ, երբեք չեմ պատկերացի, ու դա ամեն ինչն է, շատ դժվարությամբ եմ եկել հասել։ Ինձ համար շատ դժվար էր համ համատեղել ուսումը, համ աշխատանքը, որովհետև այնպես չի եղել, որ մենք շատ լավ ենք ապրել։ 15 տարեկանից ես ինքս աշխատելով եղել եմ մանկական սրճարաններում, որպես խաղավար եմ աշխատել ու օրական այդ 5000 դրամը ինձ համար ինքան բան էր, ինքան էի ուրախանում, որ ես կարողանում էի իմ գումարը հայթայթել, և ինքս իմ առաջ այնպիսի նպատակ էի դրել, որ ես իմ ծնողներից գումար չուզեմ, տենց էլ եղավ։ Փոքրուց շատ ինքնուրույն երեխա եմ եղել, անգամ 7 տարեկանում գնացել եմ երթուղայինով այնպիսի տեղ, որ կվախենային ծնողները թողնեն, բայց ես ոնց որ ասած սենց տղավարի եմ մեծացել, ու ինքս իմ առաջ նպատակ եմ դրել, որպեսզի ես հասնեմ այն ամենիչին, որ ես ուզում եմ, ձգտում եմ, ու երբեք չեմ մտածել, որ երբևիցե ես կհայտնվեմ հեռուստաէկրաններին, որովհետև միշտ սենց երազանքով էի նայում, թե ոնց էի նկարահանվում դերասանուհիները, ասում էի լավ, գոնե մի օր կլինի նենց դեպք, որ մի անգամ գոնե մասսայական տեսարաններում նկարահանվեի, դա իմ համար շատ բան է։ Ու ստացվեց այնպես, որ մի քանի տեսահոլովակում մասսայական տեսարանում նկարահանվելուց հետո հրեշտակների դպրոցում դեր ստացար, իսկ հրեշտակների դպրոցը այն ժամանակ բավականին բարձր ռեյտինգ ունեցող նախագիծ էր, ինչ էր դա քեզ համար նշանակում։ Սկսեմ սկզբից մասսայական տեսարաններից, քանի որ գրանցվել էի կաստինգ ստուդիոներում, ինձ կանչում էին նկարահանումների, դե իհարկե մասսայական տեսարանների, ինչ ոգևորվածությամբ էի ես գնում, որ ինձ տեսնեն էկրաններով։ Հետո շատ գեղեցիկ մի օր առաջարկ ստացա, ոչ թե մասսայական, արդեն դերով հանդես գալու հեռուստասերիալում, այն հեռուստասերիալում, որը որ մենք միշտ նայում ենք երեկոներին, ու իմ համար ուղղակի երազանք էր այդ դերասանների հետ նկարահանվելը։ Սկսեցի իմ առաջին քայլերը հրեշտակների դպրոցը հեռուստասերիալից, քիչ թե շատ ստացվեց, երկրորդ քայլերն էլ արդեն իսկ Armenia TV-ով ստացա գլխավոր դեր։ Այդ իմ համար չեմ կարա բացատրեմ, ինչ համ լավ, համ վատ, լավ առումով, որ դա երազանք էր, ոնց որ ասած, ես նկարվեցի, բայց վատը այն էր, որ ընդհանրապես փորձ չունեի կամերայի հետ խաղալու, ինձ դրսևորելու, տեքստ ասելու, շատ էր ճնշում այդ ամեն ինչի մեջ։ Դու ավելի ուշ որոշեցիր կրթություն ստանալ, այդ պակասներ զգում կրթության, թե պարզապես չէր ցանկանում, որպեսզի քեզ ուղեկցան խոսակցությունները, որ կրթություն չունի, հայտնվել է էկրաններին։ Համ պակասն էի զգում կրթության, քանի որ ես նպատակ ունեի, որպեսզի դառնամ դերասանուհի, իսկ դրա համար պարտադիր պետք է կրթությունը։ Երկրորդն էլ, հենց ես երևում էի հեռուստաէկրաններին, միշտ ասում էին, «Ես աղջիկը դերասանական կրթություն չունի»։ Ես էլ ասացի, «Լավ, ես անպայման պետք է կրթություն ստանամ, որպեսզի փակեմ այն բացը, որը որ կա»։ Երբ դպրոցն ավարտեցիր, դրանից հետո տես դու թատերական խմբակ գնացիր, բայց անմիջապես բարձրագույն կրթություն ստանալու չգնացիր, իսկ մեր հասարակության մեջ դա այսպես շատ սուր է, հա, անկալվում, դպրոցն ավարտեց, անմիջապես պետք է ընդունվի համալսարան, եթե ոչ, դա համարվում է ձախողում։ Ինչ էր դա քեզ համար նշանակում, երբ
բոլորը նայում էին ու ասում էին, չընդունվեց համալսարան։ Դե քանի որ Ամալիա ջան համալսարան չընդունվելու պատճառ ունեի, աշխատանքի պահով, գումար վաստակելու պահով, ես այդ ժամանակ դպրոցն ավարտելուց հետո թատերական ստուդիա էի սովորում, դրա հետ մեկտեղ աշխատում էի որպես խաղավար մանկական սրճարաններում, ոնց որ ասած այդ ժամանակ ինձ գումարը ավելի կարևոր էր, շատ կարևոր էր, քան գնալը ու կրթություն ստանալը, բայց հետո էլի ուշ չեղավ։ Ընդունվեցի Տիգրան Գասպարյանի կուրսում, ում հետ ես խաղում եմ հիմա, շատ սիրում եմ իրեն, ու հիմա քչից շատից արդեն ծմոց ստացվում է։ Տես, ես ուզում եմ սրա անդրադարձի մասին խոսանք, որովհետև մարդիկ կարող են ինչ-որ մի արտահայտություն շպրտեն, ինչ-որ մի կերպ խայթեն, որ դու համալսարան չընդունվեցիր և անցնեն առաջ, բայց նա մնում է քեզ հետ։ Այդ ժամանակ դու ունեիր կոմպլեքս, որ չընդունվեցիր, որովհետև մեծ մասամբ այդ տարիքում, երբ տեսնում ենք, որ մեր դասընկերները բոլորը ընդունվեցին, ամեն մեկ ինչ-որ ճանապարհ է գնում, դու աշխատելով փորձում ես քո գլուխը պահել, փորձում ես կարևոր հարցեր լուծել քո կյանքում, քո ընտանիքի կյանքում, բայց այդ տարիքում ինչ որ առումով լինում է հա այդ շատ մեծ ցանկությունը անպայման կրթություն ստանալու, եւ ընդ որում դա լինում է նաեւ այն մարդկանց մոտ, որոնք ոչ հետաքրքրված են տվյալ մասնագիտությամբ, ոչ էլ հետագայում աշխատելու են տվյալ մասնագիտությամբ։ Իհարկե ինձ մոտ կար այդ ինչը դեպի կրթություն, ուղղակի հնարավորություն չկար, բայց ոչ թե այդ ամեն ինչը արել եմ, որ բոլորին ցույց տամ, ես կրթություն եմ ստացել, ես դիպլոմ ունեմ եւ այլն, այլ ինքս ինձ համար։ Ու ես էլ եմ արդեն դասկում ինձ կրթությունից առաջ, իմ խաղը, կրթությունից հետո։ Չէի ասի որպես կոմպլեքս, որովհետեւ գիտեի ինչի համար չեմ կարողանում գնալ։ Եթե ես ուղղակի նստեի տանը, ու չկրթության չգնայի, չսովորեի, չընդունվեի համալսարան, դա ուրիշ հարց է, բայց քանի որ ես աշխատում էի, ես ինքս իմ առաջ նպատակ էի դրել, կընդունվեմ անպայման, ու ընդունվեցի։ Այն ժամանակ կային հարցեր, որոնք թողել էի ժամանակի վրա, այսինքն ինչպես կստացվի, թե դու հստակ ունեիր նպատակներ, ուր ես գնում եւ ինչի համար։ Ավելի շատ թողել էի ժամանակի վրա, ինչպես կստացվի, ինչպես Աստված կկամենա։ Եվ դու հիմա գոհ ես քո խաղից, քո ներկայանալու կերպից։ Ես ինքս որ ինձ նայում եմ, իմ մտերիմներն են նկատել, որ եթե իմ հեռուստասերիալը ցույց են տալի, ես այսպես կլանված նայում եմ ու ման եմ գալիս, թե որտեղ եմ ես ինչ-որ միտեղ թերացել։ Ամեն անգամ չի որ գոհ եմ, ասում եմ, այստեղ կարող է ես ուրիշ ձև խաղալ, այստեղ ուրիշ ձև, բայց այնքան շատ լավ արձագանքներ եմ ստանում մարդկանցից, շնորհակալ եմ իրենցից, որովհետև ինձ շատ դուխ են տալիս, ոգևորում են ավելի շատ։ Իմ հարազատներն են ոգևորում, բայց ամեն դեպքում ես ինքս ինձանից այդքան գոհ չեմ։ Իսկ ընտանիքի տանդամների արձագանքն ինչպիսին էր քո ճանապարհին։ Սկզբնական շրջանում հայրիկիցս ու եղբայրիցս Թաքուն էի գնում նկարահանման մայրիկիս հետ, ասում էին՝ լավ, ինչ պիտի լինի, բոլոր ցույց տամ, ցույց են էլի տալու, ոնց է լինի, ու եկավ հենց այն օրը, որ պետք է արդեն այդ մի մասսայական տեսանուն, որ ես պետք է արդեն նկարահանվեի, ու դա չգիտեմ, որ հեռուստասերիալից էր։ Աստված իմ աղոթում է, ասում է հանկարծ պապաս կամ աղբերս չտենան էլի, որովհետև մի ուրիշ ձև էին իրենք նայում այդ ամեն ինչին, անգամ այնքան խիստ էին իմ հանդեպ իրենք, որ տանից դուրս էի գալիս, չեն թողնում, որ թեթև ասես տուժ կսեի կամ մատիտ կսեի աչքերիս։ Բայց հետո արդեն որ իմ ընտանիքի անդամները տեսան, որ այդ ամեն ինչը ես սիրում եմ, ես կարելի ասել ապրում եմ այդ ամեն ինչով, արդեն սկսեցին հենց անել, որ ես ինձ լավ զգամ, ես առաջ գնամ։ Ինձ հետաքրքրեց առաջին անգամը, որ իրենք տեսան քեզ էկրաններից, ինչպես է եղել, էկրաններից են բացահայտել, որ այս ուղությամբ ես գնում, թե դու համարձակություն հավաքել ես եւ իրենց ասել ես։ Էկրաններից շատ պատահական պապաս ու եղբայրս տեսան, թե ինչ աներ, արդեն նկարահանվել էր, ու նես չէ, որ վատ բան ես արել իրական կյանքում, ուղղակի միշտ չեն ընդունում, չեն նայում լավ այդ ամեն ինչին։ Արձագանքը ինչպեսին եղավ, որևէ կերպ չեմ պատկերացնում, մեկ էլ տեսնում են, որ իրենց ընտանիքի անդամը նկարահանվել է, իրենք նույնիսկ տեղյակ չեն եղել այդ մասին։ Առաջին անգամ որ տեսան, արձագանքը մի քիչ տարօրինակ էր, այս երբ հասցրեցիր, երբ նկարահանվեցիր, ու դա մոտ մի 12 տարի առաջ էր, սենց աղոտ եմ էլի հիշում, բայց
շատ դաժան չէր արձագանք։ Եվ իսկ այդ խիստ վերաբերմունքը քեզ ինչ է տվել, որովհետև որպես կանոն, որքան փորձում են երեխային փակ պահել, այնքան նրա ձգտումը դեպի դուրս ավելի մեծ է լինում։ Ինչքան էլ ընտանիքի անդամներս խիստ են եղել, հայրիկս ու եղբայրս, մի քիչ պապաս ավելի փափուկ ա եղել, ինքը ասել ավելի շատ գնա, ոտքդ խփի քարին, բայց հասկացի, որ դու սխալ ես անում։ Ու այդ ինձ շատ ա օգնել կյանքում։ Իսկ եղբայրդ? Եղբայրս մի քիչ ուրիշ ձև էր այդ ամեն ինչ արձագանքում, ինքը մի քիչ ավելի, մենք ավելի շատ չենք լեզու գտնում իրար հետ այդ հարցերը։ Իսկ հիմա? Հիմա եղբորս հետ հարաբերությունները շատ լավ են, ուղղակի ինքը երկրում չի։ Հեռավորությունն ազդեց, որ հարաբերությունները կարգավորվեն։ Ինձ թվում ա ավելի շատ հեռավորությունը, իր ամուսնանալը, իմ ամուսնանալը, դրանք ազդեց։ Այսինքն մինչև քո ամուսնությունը, որպես այդպիսին, դեռ վերջնական չէին կարգավորվել հարաբերությունները։ Շատ-շատ ենք եղբորս հետ վիճում, որովհետև մեր ընդհանուր հայացքը դեպի աշխարհ լրիվ ուրիշ էր, ինքը ուրիշ ձև էր մտածում, ես ուրիշ։ Եվա, նշեցիր, որ քեզ շատ օգնել է այն, որ հայրիկը թույլ է տվել, որ ոտքդ խփես քարին և ինքդ հասկանաս։ Այ որն է եղել քո կյանքի այն էտապը, երբ ոտքդ շատ ուժեղ ես խփել քարին և շատ բան ես հասկացել։ Փառք Աստծո, ինչ որ տենց լուրջ բան չի եղել, որ ոտքս խփեմ քարին ու հասկանամ, որ ինչ որ հարցում ես սխալ եմ եղել, բայց ինչ որ փոքրիկ դեպքեր եղել են, որ պապաս ասել է տեսար, որ ասում էի սենց էր, տեսար, ասում էի, որ նենց էր, ու հասկացել եմ, որ ինքը ճիշտ էր, ու բայց ես պիտի անցնեի այդ ամեն ինչի միջով, որ ես ինքս իմ աչքի վրա հասկանայի այդ մի փոքր անգամ սխալը։ Հայրիկից և եղբորից հետ գաղտնի էր գնում նկարահանումների ու այստեղ ուներ մայրիկի աջակցությունը։ Մայրիկը միշտ ամեն հարցում անվերապահորեն աջակցել է քեզ, թե երբեմն եղել են նաև հարցեր, երբ մայրիկից է ստիպված եղել գաղտնի պահել։ Դե իհարկե եղել են հարցեր, որ մայրիկից գաղտնի պահել եմ, բայց հիմնականում մամայիս հետ եմ միշտ կիսվում։ Եթե ինձ հարցնեն ընկերուհիտով, ես կանսեմ իմ մաման, որովհետև իրենից բացի ես ուրիշի հետ չեմ կիսվում։ Մամաս ինձ հասկանում ավելի շատ, քան իմ ընտանիքի անդամներից յուրաքանչյուրը։ Համ մամաս, համ է քույրիկս, ավակ քույր էլ ունեմ, իր հետ էլ եմ շատ կիսվում ամեն հարցով։ Կարելի ասել, ես երկու ընկերի ունեմ, իմ մաման ու իմ քույրիկը։ Աղջիկների հետ ընկերություն առհասարակ կարողանում ես անել, թե այն մարդկանցից ես, որ աղջիկների հետ ընկերություն անել չի կարողանում։ Չէ, իհարկե կարողանում եմ, շատ սիրով, եթե սիրուն աղջիկ է լինում, օրինակ իմ շրջապատում, չեմ թաքցնում, չեմ նախանձություն չունեմ, միշտ արտահայտում եմ, որ ինքը այսօր սիրուն է, ինքը լավն է, ու հա, ընդհանուր առմամբ աղջիկների հետ շփում ունեմ, բայց հիմնականում վախենում եմ աղջիկներին շատ մոտ թողնելուց, որովհետև այդ նախանձ ասված աղջիկների շատ ավախացնում։ Ունեցել եմ այնպիսի ընկերուհիներ, որ շատ եմ տուժել, դրա համար հիմա էլ որոշել եմ մանավանդ հիմա իմ կյանքի այս փուլում ընկերուհիներ, աղջիկ ասված, միայն ծանոթի ոնց որ ասած կարգով։ Այսինքն վախենում ես ընկերուհիներին թողնել քո տուն, քո ընտանիք։ Հիմա կարելի ասել, ես ընկերուհի ասված չունեմ, ինձ մոտիկ աղջիկներ կան, բայց այն սահմանը, որը որ նախկինում կթողնեի, որ անցնեին, թե իմ անձնականն իմանալով, թե իմ գաղտնիքները, էլ չկա այդպիսի բան։ Ինչու՞։ Կյանքի դառը փորձից։ Այո, կուզեմ խոսենք այդ դառը փորձի մասին, հա, ինչ եղավ, որ քեզ այդպես կտրուկ մոտեցման բերեց։ Ավելի շատ չարությունը, որ դիմացինիդ վստահում ես, սիրտդ բացում ես, հետո հասկանում ես, որ ականջովդ ընկնում է այնպիսի բան, միտեղ, որ ընկերուհուդ հետ կամ այդ տվյալ աղջիկա հետ դուք գաղտնի եք խոսել ու միտեղից լսում ես դու այդ ամեն ինչը, արդեն սկսում ես չվստահել։ Իսկ տղաների հետ կարողանում ես ընկերություն անել, թե տղաների շրջանում էլ ընկերներ չունես։ Ես ավելի շատ տղա ընկերներ եմ ունեցել, քան աղջիկ ընկերուհիներ, բայց հիմա էլ տղաների հետ ճիշտ է չեմ շփվում, տղա ընկերների ու գործնական առումով շփվում եմ, բայց առաջվա պես չէ։ Բայց տղա ընկերները ավելի վստահելի են, ավելի ոնց որ ասած լավն են, քան աղջիկները, չգիտեմ, դա իմ կարծիքն է։
ամուսինը դե ազդել շրջապատիտ փոփոխության վրա, այսինքն ինքը չէր ցանկանում, որպեսզի ընկերներ ունենաս, տղաների մասին է խոսքը, դրա համար մաղվեց այսպես շրջապատը։ Ավելի շատ ժամանակ չունեմ էլ շրջապատին հատկացնելու համար։ Իմ ամուսինը ինձ համ ընկեր է, համ ընկերուհի, ամեն ինչ է։ Դրա համար հիմա իմաց չեմ գտնում, թե ընկերուհիների, թե ընկերների համար։ Եվա, բայց կյանքը իր այդ բազմագույնության մեջ չի ամբողջական, այսինքն ընկերուհին իր տեղն ունի, ընկերն իր տեղն ունի, ամուսինն իր տեղն ունի, ընտանիքն իր տեղն ունի։ Դե հա, իր տեղն ունի, ուղղակի արդեն ինձ թվում է ամուսնանալուց հետո, ես տենց եմ կարծում, որ իմ համար պետք է լինի իմ ամուսինը, իմ ամեն ինչը լինի, ու տենց էլ կա։ Իսկ դու հիմա մտածում ես մայրանալու մասին։ Մտածում եմ, բայց դեռ պատրաստ չեմ։ Պիտի չէ լինես պատրաստ արդեն երեխա պահելու։ Իսկ դու հələ չի հասունացել այդ ամեն ինչը։ Քո մեջ հոգեպես չի հասունացել այդ պահը, թե հիմա դեռ ճամպրուկային ես տրամադրված, քեզ փոփոխություն է սպասվում ու այս առումով չես շտապում։ Որպես ինձ մայր չեմ պատկերացնում ամեն օր երեխան ձեռքից, բայց երևի կանցնի։ Իսկ ամուսինը։ Դե ամուսինը սուզում է, բայց չգիտեմ դեռ, նա պետք է մտածենք այդ առումը։ Ուզում եմ առադառնանք նաև քո բիզնեսին։ Հետաքրքիր է, հա, հիմա շատ նորաձև է դարձել, երբ բոլորը հիմնում են իրենց բիզնեսը, ինչ որ թեկուզ փոքր բիզնեսի ոլորտում փորձում են գործունեություն ծավալել։ Դու ինչու որոշեցիր բիզնես հիմնել ու այս ասվարեզում որքանով ունես, հա, այդ բիզնես մտածողությունը։ Առաջին անգամ է, ինչ այդ ուղու վրա եմ բիզնեսի առումով։ Սկզնական շրջանում ուզում էի ավելի հագուստի ոլորտով ինձ փորձել բիզնեսում, բայց հետո հասկացա, որ չէ իմ մեջի։ Հիմա կարելի ասել ոչ թե բիզնես, այլ փոքր բիզնես, որը քայլեր ենք անում, որպեսզի ինքը առաջ գնա, ճանաչվի Հայաստանում, խնամքի միջոցների հետ կապված։ Քանի որ ես ժամանակին աշխատում էի իմ անվան վրա, հիմա արդեն իմ անունը պետք է ի օգուտ աշխատի ինձ համար։ Դրա համար որոշեցի հիմնել բիզնես, տեսնեմ ինչքանով կստացվի, բայց հուսամ կլինի լավ։ Այն դեպքն է, երբ դու ներկայացնում ես, բայց ամեն բան կառավարում է ամուսինը, դա բիզնես մտածողությունը, թվերը, հաշվարկները անում է ամուսինը, թե ամեն ինչ ինքնուրույնս անում։ Ես իհարկե ամեն ինչ ինքնուրույն չէի կարողանել, որովհետև չեմ կարող ուղղակի։ Ես գովազդի առումով եմ անելու, իսկ իմ ամուսինը ամբողջ թղթաբանությունները, բոլոր ծանր գործը վերցրել է իր վրա։ Մինչև անցնելը մեր երկրորդ փուլին, ես ուզում եմ քեզ հետ մի փոքր խոսենք նորաձևության քո անցալումից նաև։ Նորաձևության որոշ էլեմենտներ քո հագուստի մեջ գիրառում ես, որոշ բաներ չես գիրառում։ Արդյոք հետևում ես տրենդներին, հակատրենդներին։ Նորաձևությանը հետևում եմ, բայց հիվանդագին չէ, որ այս տրենդը դուրս եկավ, պարտադիր ես պետք է դրանից ունենամ կամ ոչ։ Չէ, ես կարող է բրենդային չլինի հագուստը, շատ հասարակ հագուստ լինի, հագնեմ ինձ սազի ու ես դա շատ սիրով կրեմ։ Բրենդամոլ չեմ։ Չէ, ես բրենդների մասին չէի հարցնում, տրենդների մասին էի հարցնում, այսինքն հետևում ես ինչն է տրենդային, ինչը տրենդային չէ, որովհետև երբեմն օրինակ կարող է դու հակնես ինչ-որ մի բան, որը տվյալ փուլում արդեն համարվում է հակատրենդ, բայց դու դա հակնում ես, չես հետևում դրա համար ես հակնում, թե քեզ դուր է գալիս հակնում ես, թե պարզապես դա ունես, դա ես հակնում ես, այս մասին կուսեմ խոսել։ Ընդհանրապես ինչը ինձ դուր է գալիս, այդ եմ հակնում, լինի դա տրենդի մեջ, տրենդի դուրս, եթե իմ սրտով եղավ այդ ուզեցա հակնեմ, կհակնեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Հիմա անցնում ենք հաղորդման երկրորդ փուլին, ես քեզ տալիս եմ բլից հարցեր, դու ինձ տալիս ես արագ անկեղծ պատասխաններ։ Լավ, ո՞րն է եղել ամենաթանկ գնումդ։ Ամենաթանկ գնումս վերարկու էի գնել մոտավորապես $1,300 արժեղությամբ։ Բնական մորթի։ Ուհ։ Փաստորեն բնական մորթի գրելուն դեմ չես։ Դեմ չեմ, բայց հիմա էլ չեմ գրի։ Մոտ մի 3-4 տարի առաջ գրում էի ու պատրաստ էի այդքան գումար վճարել, բայց հիմա էլ ոչ։ Որն է եղել ամենաեժան գնումդ։ Ամենաեժան գնումս 3000 դրամ շապիկ էի գնել։ Որն է եղել ամենաաբսուրդ գնումդ։ Եղել է, որ շատ բարձր կոշիկներ եմ գնել, որը որ ինձ ավելի բարձրահասակ էր սարքում ու տենց էլ չեմ հակել։ Իմաց չկա ավելի բարձրահասակ երևալու։
քանի որ տեղից բարձրահասակ եմ։ Ամսական որքան գումար ես ծախսում հագուստի համար։ Ահա, լինում է, որ ամսվա մեջ ընդհանրապես չեմ ծախսում հագուստի համար։ Ընդհանուր սահմաններ չունեմ։ Եթե օրինակ նոր նախագծի սկսվելու եւ քեզ պետք է գնումներ անել նախագծի համար, մոտավորապես որքան գումար ես ծախսում։ Հիմնականում հնարավոր է, որ օգտվեմ խանութներից բարտերային տարբերակով, այլ գումար չծախսեմ, բայց մոտավորապես մի ամսական 200-300,000 պետք է։ Գնված հագուստը վերադարձնում ես խանութ։ Եղել է դեպք։ Ունես սիրելի բրենդ։ Սիրելի բրենդ ունեմ, դա Fendi-ն է։ Ինչ հագուստ երբեք չես հագնի։ Երբեք չեմ հագնի ծաղիկներով ու քարիկներով, այդպես փալփլուն շորիկներ։ Իսկ եստը մի քանի անգամ հագնում ես։ Այո, իհարկե հագնում։ Եվ տղամարդու հագուստի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Կոշիկների մակրությունը։ Հիմա կարող ենք հաշվել քոլոքի արժեքը։ Իհարկե։ Այս շորիկը ես ձեռք եմ բերել շոփից, որի արժողությունը մոտավորապես 20-25,000 դրամ։ Կոշիկներս համուսինս է Ամերիկայից ինձ նվեր բերել, արժողությունը մոտավորապես $120 կարգի։ Զարդերը իմ մատանիներն են, իմ նշանդրեքի ամուսնության եւ իմ ընտանիքի նվիրած, սա նույնպես իմ ամուսնու նվերն է։ Նվերների հարցը շրայել է։ Հա, շրայել է։ Քեզ համար դա կարևոր է։ Չէ, ինձ համար կարևոր չէ նվերները, ինքը իր սիրտն է ինձ նվիրել, դա կարևոր է։ Շատ լավ, ու հիմա անցնում ենք երրորդ փուլին։ Ես քեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց լուսանկարներ դեմքերը, փակ դու ասում ես քո կարծիքը լուքերի մասին։ Լուքը բավականին գեղեցիկ է։ Ես կկրեի այսպիսի լուք, ուղղակի բութասները կփոխեի, այսպիսի չէի կրի։ Մեկ էլ չէ, մնացած առումով լավ է։ Լավ լուք կկրեի ես։ Ինքը ամբողջովին չեմ հասկանում, թե ինչ է սա, ոնց որ տաբատա, թե բայց էլի գեղեցիկ է։ Մենակ այս կոշիկները ես չէի հագնի։ Արդեն իսկ նկարից պարզ արևում, որ Մարինկա Նախաչատրյան իրան շատ է սազում ես լուքը, շատ լավն է, ես էլ կկրեի, համ կոշիկներն է գեղեցիկ, համ էլ զգեստը։ Սիրում եմ այսպիսի գունավոր վարվռուն լուքեր, պայուսակը շատ գեղեցիկ է համատրված, լավն է, դուրս եկավ։ Երևի առաջ կհագնեի այսպիսի տոպ, բայց հիմա ես չէի հագնի, բայց իրեն շատ սազում է։ Գեղեցիկ ընկծված է կրծքերը, մարմինը, տաբատն էլ է գեղեցիկ, այ կոշիկները չեմ հասկանում ինչ տիպի են։ Դուրս եկավ, լավն է շատ լուքը, հավանեցի, շատ սազում է, շատ ճիշտ ընտրված, կոշիկներն էլ գեղեցիկ է։ Մեն շատ սիրելի Գևորգն ու Քրիստինեն, դե իրենց մասին խոսք չկա, շատ ճաշակով են հագնվում, շատ գեղեցիկ է ամեն ինչ, շատ լավն են։ Բրունետն ես շատ հավանում եմ իր լուքը, իր հագու կապը, տոպը, տաբատը եւ կոշիկներն են շատ գեղեցիկ, շատ լավն է։ Ես այսպիսի շորիկ չէի հագնի թևերով, մեկ էլ այսպիսի կոշիկներ չեմ սիրում։ Կոշիկները տրենդային են, ուղղակի այսպիսի տրենդից ես չէի օգտվի, չեմ սիրում այս կոշիկները։ Պայուսակն էլ չէ, սա ինձ դուր չեկավ։ Չգիտեմ, երևի սա միայն շուտի ժամանակը կգրեի, բայց առօրյայում կամ ինչ-որ միջոցառման գնալու, չգիտեմ, ես որ չէի գրի, բայց էլի վատ չի։ Շատ գեղեցիկ կաշորիկը կոշիկների հետ, սա մեր ռոզանը, շատ գեղեցիկ է իր վրա նայվում։ Եվ այդ փաուստի հետ կապված էլ, հա, նշեցիր նախկինում այսպիսի տոպ կգրեի, հիմա չեմ գրի։ Այս բոլոր փոփոխությունները քո կյանքում եղել են ամուսնուտ ազդեցությամբ։ Կարելի ասել, հա։ Իր հայտնվելը շատ է ազդել դեպի լավը, թե իմ բնավորության վրա, թե իմ հագու կապին, մի խոսքով ամեն ինչին։ Այսինքն, ինչ որ արմով նախկինում ձգտում էր անդադար աչքի ընկնել, հիմա փորձում է սարտակինով աչքի չընկնել։ Նախկինում ապրում է ինձ համար, հագնվում է ոնց որ ուզում է, անգամ բաց լիներ, կարճ լիներ, հիմա էլ չեմ հագնում այդպես։ Ինքն ուղղակիորեն ազդեց դրա վրա, այսինքն ասաց, որ իրեն դուր չի գալիս, թե անուղղակի էր այդ ազդեցությունը։
մեկ անգամ խոսել ընթացքում ակնարկեց, որ իրեն դուր չի գալիս, իր հետ լինեմ ու մենք լինենք ինչ-որ երկրում, ծովափնյա կամ որևից հետեղ, ասում են խնդիր չկա, կարող ես հակնել, բայց առօրյայում, տանիքում բաց չեմ հակնվում, դե պարզա, դուր չի գալիս, ես էլ անում պես ոնց որ ինքն է ուզում։ Լուք ընդվեսի նկարահանումներն այսօր իրականացնում ենք Spark ֆոտոստուդիայում։ Օֆսիկն ու Անդոն վերջապես բացել են իրենց շատ սպասված ֆոտոստուդիան, այնպես որ եթե ուզում եք գեղեցիկ լուսանկարներ ունենալ և Instagram-ում գեղեցիկ կոնտենտով ներկայանալ, անպայման եկեք այստեղ ֆոտոշարքի։ Կարող եք ինչպես վարձակալել տարածքը, այնպես էլ դիմել հենց Անդոյին գեղեցիկ լուսանկարներ ստանալու համար, այնպես որ շտապեք, ունեցեք սիրուն ֆոտոշարքեր, այստեղ էսթետիկ գեղեցիկ անկյունների պակաս չկա։ Շատ լավ, ու հիմա անցնում ենք վերջին փուլին, դու առանձնացնում ես հայկական շոու բիզնեսի 3 ամենաոճային մարդկանց քո կարծիքով։ Առաջինը կառանձնացնեմ Նազենի Հովանիսյանին, շատ եմ սիրում իրեն, թե իր ոճը, միշտ մոդայի մեջ է լինելու Նազենին ինձ համար։ Երկրորդը կառանձնացնեմ Աննային Դովլաթյան, շատ ճիշտ է ամեն ինչ իր մոտ, շատ նուրբ, գեղեցիկ։ Իսկ երրորդը շատ եմ հավանում բրյունետին, իր ոճը, դա նորություն է ինքը մեզ համար ու շատ գեղեցիկ է իր ոճը թելադրում։ Շատ լավ, Եվա, շնորհակալ եմ շատ ու շնորհակալ եմ նաև, որ քո կյանքի այսպիսի կարևոր իրադարձության մասին խոսելը վստահեցիր ինձ։ Շնորհակալ եմ նաև քեզ, Ամալիա ջան, հրավերքի համար։ Դե ինչ, հետևեք Look & Face-ին, բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։